Բարև ձեզ, ես Շուշան Փաշինյանն եմ, Մղթար Սևաստացի կրթահամալիրի սովորող։ Հարցս վերաբերվում է կամավորության նպատակներին և դրա միջոցով գործունեության ընդլայմանը, շատացմանը։ Ըստ իմ տեղեկատվության, այս պահին կամավորներից գերակշռում են երիտասարդները և դեռահասները, քանի որ շատերի աշխատանքը նպատակաուղված է բուհերում բարձրագույն կրթություն ստանալուն, քանի որ կարծում եմ տեղյակ եք, որ յուրաքանչյուր բուհ, թե Հայաստանում, թե արտասահմանում, պահանջում է դիմորդին դիտարկելու համար, պահանջում է կամավորական գործունեություն։ Եվ նաև նշեմ, որ շատ լավ կլինի, որ ներկայացվեն ցուցանիշներ, թե մինչ օրս կամավորական աշխատանքը Հայաստանում հասարակական որ կազմի կողմից է իրականացվել, և օրենքի ընդունումից հետո նաև սպասենք դրա շատացմանը և դեպի լավ փոփոխությանը։ Ու այսպիսով ինչպես կարող ենք, ինչ նպատակներով և ինչ պատճառներով կարող ենք ընդլայնել կամավորների բազմազանությունը Հայաստանում և ընդհանրապես կամավորությունը ընդլայնել։ Շնորհակալություն։ Ամեն մի դպրոցի աշակերտի արձադրումը ինձ ավելի ուսադրում է, որ տեղին է իրականացված աշխատանքը և նաև ակտիվությունը, նույն ձեր մասնակցություն, դա որևէ չափով կարելի համարել կամավորական սկզբունքով գար կամ հետաքրությունը, և առաջի քայլերն են դեպի կամավորություն։ Նպատակների ընդլայնումը բնական է կարող ընդնարկել հետագայում, և շեշտեցել ի սկզբանե, որ դա առաջի փուլն է, և նման կարգավորումներ գոյություն չեն ունեցել։ Այո, մենք հիմքում ընդունել ենք տարբեր երկրների փորձ ուսումնասիրությունը, բայց եթե նպատակների փոփոխություն կամ ավելացում կամ ընդլայնում կամ մանրամասնման անհրաժեշտություն կլինի, կատարվի հետագայում, բայց եթե ունեք հիմիկվա գաղափար ևս ավելել, միշտ բացենք։ Չափելության մասով այս պայմանությամբ ձեռքից չի որևէ տեղեկատվություն մանրամասն ներկայացնելու, բայց երևիտը կապահովենք այդ վիճակության պուջուր նյութ հրապարակելով առկա վիճակագրությունը գոնա այս փուլին, դա առանձին երևի մեր հենց նախարարության կայքում կհրապարակվի նյութը, ինչպիսի վիճակագրությունն է կամավորության մասով, հետագայում մեզ հնարավորություն կտա գնահատել օրենքի ազդեցությունը, էֆեկտը։ Արձագանքում եք։ Շնորհակալություն։ Ձեզ եւս շնորհակալություն։